Ես սրանից առաջ ինչ էի խոսել ձեզի, մի քիչ հիշեցնեմ. Եվ հայտնության գրքի 21-րդ գլխից էին կարտացել և 5 համարը. Այն, որ աթորի վրա նստած էր, ինչ ասեց, ահա ես ամեն բան նոր գնեմ. Աթորի վրա նստող անշուշտ Աստված էր և ասեց, ահա ես ամեն բան նոր գնեմ. Մենք մի քիչ նորույին բաների մասին խոսեցինք, մի քանի բաներ, ինչ որ Աստված արեց և ինչ որ դեր պիտի անի, հին և նոր բաներ. Նա խոսեցինք հին և նոր մարդու մասին, եթե հիշում եք. Մենք Աթամի մեջ ծնված բոլոր մարդիկս ներգայանում ենք որպես հին մարդ. Եվ Աստված փոխարեն ասեց, նոր մարդ պիտի անեմ. Նոր մարդը ոնց կլինի, ինչպես կլինի, մենք Աթամի մեջ ծնված ենք որպես հին մարդ. Մենք մահով Աթամի մեջից դուրս կգանք, Քրիստոսի մահով Աթամի մեջից դուրս կգանք և Քրիստոսի հարությամբ էլ գմիանանք Քրիստոսին որպես նոր մարդ. Եվ սա շատ կարևոր է բոլոր հավատացյալների համար. Երկրորդ բանը, որ ասեցինք, ես ամեն բան նոր գնեմ և Աստված Իսուս տեսանք, որ մեզի օրինակ տվավ, հին լատի, նոր լատի գդորը հին հանդերձի վրա և նոր գինին, նոր դիգերի մեջ է գտնեն։ Ուրեմն նոր գինիի մասին և նոր լատի գդորի մասին այս օրինակով մեզ ցույց տվավ նոր կյանքը Քրիստոսով և նոր վարդապետությունը Քրիստոսով։ Եվ ցույց տվավ Հիսուս, որ նոր լատի գդորը հին հանդերձի վրա չես տնի, որովհետև բադրվածքից կառնի և ավելի տգեղ գլնի։ Եվ ոչ էլ նոր գինին հին դիգերի մեջ կդնեն, որտև նոր գինին ընդարձակվելու ենթագա է, և հին դիգն էլ, քանի որ կաշից է սարկած, չորացած կլնի հինը, և գինին կընդարձակվի և դիգը կբադրվի և գինին կթափի։ Այս երկու բաներով օրինակ տվավ Հիսուս, որ հին կյանքը և նոր կյանքը չես կարող միացնել իրեն, այսինքն նոր կյանքը Քրիստոսով վերածնված նոր կյանքն է։ Եվ եթե փորձի հին մարդը նոր գդագարանի կյանքը ապրել, չի ստացվի, տգեղ մի բան կլնի։ Եվ Հիսուս ասում է, ոչ էլ գինին, նոր գինին հին դիգի մեջ կդնեն, որտև ինչ կլինի, հին սովորություններով, տիսական բաներով և այլն, դու չես կարող Քրիստոսի նոր վարդապետությունը ապրել, չի բռնի, իրար հետ չի համընկնի, նոր գինին նոր դիգերի մեջ կդնեն, նոր հոգևոր բաները, Քրիստոսի բերած վարդապետությունը նոր մարդը միայն կարող է ապրել, եթե ոչ ուրիշ ձևով չի ստացվի։ Դրա համար մարդիկ կան, որոնք աշխատում են հինը և նորը իրար հետ միացնել և խառնել։ Հիսուս ասում է, չի լինի, չի ստացվի։ Հինը բոլորովին մեկ կողմ, անցած է, հին է, մի կողմ մնաց։ Մարդկային ավանդությունները, հին գդագարանի սովորությունները, հին գդագարանի կյանքի ձևը և նույնիսկ նոր գդագարանի ժամանակ քրիստոնեական շրջանին էլ ավանդական բաներ կան և այլն, թո ավանդականները ավանդականի մեջը մնան, բայց չես կարող առնել և Քրիստոսի նոր վարդապետության հետ միասին խառնել իրար որպես վարդապետություն, Հիսուս ասում է, չի ստացվի։ Սրանց մասին էի խոսել ես, պարզապես սատկանը հիշեցնելու համար ասեցի։ Եվ հիմա այն, որ աթորի վրա նստած էր, ուրիշ ինչ բաներ արեց հին և նոր բաների մասին, դարձյալ խոսենք, տեսնենք ինչ կա դարձյալ հին և նոր բաներ։
Հին եւ նոր ուխտերի մասին խոսեց Հիսուս։ Հին եւ նոր ուխտերի մասին։ Մի քիչ խոսենք սրանց մասին, տեսնենք ինչ է։ Ուրեմն գարտամ Եբրայեցիս թղթի 8-րդ գլխից 7 համարը եւ 8 համարը ուտերորդ գլուխ եւ 7-ը 8-ը Վասնզի եթե առաջինը ասին առաջին ուխտը անմեղադրելի լար ուրեմն երկրորդին նոր ուխտին դեղ չեր փնդրվեր քանզի ահա օրեր կանգսե դերը որ Իսրայելի դանը հետ նոր ուխտ պիտի ունեմ ամենավերջի համարի մեջ է գրված է նոր ուխտ ասելով առաջինը հինցուց ու այն որ գհիննա գձերանա ալ գորոստի մոտ է Ուրեմն գրգռենք դարձյալ Աստված ասեց օրեր պիտի գան ահա ես նոր ուխտ պիտի անեմ առաջի ուխտի մեջ չէ բոլորովին նոր ուխտը եւ քանի որ ինքը ասեց նոր ուխտ պիտի անեմ ուրեմն հինը այլևս անցավ եթե հինը լավ լիներ նորի պետքություն չէր զգացվի Հին ուղտը ոչինչ անեց, դրա համարը սավ, նոր ուղտը սելով առաջինը, այսինքն առաջին հին ուղտը հինացրեց, եւ այն որ գհիննա, գձերանա եւ գորուստի մոտ է։ Ուրեմն հին ուղտ եւ նոր ուղտ, այս մասին սրանց մասին որոշ բաներ մը խոսենք, ինչքան որ հնարավոր է մեզի խոսել։ Նոր ուխտը ավելի գերազանց է, քան Մովսեսի հետ եղած ուխտը։ Ուրեմն առաջին ուխտի միջնորդը Մովսեսն էր, նոր ուխտի միջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Ինչ տարբերություն հին ուխտի եւ նոր ուխտի միջև։ Երկու ուխտերի միջև եղած տարբերությունը այնքան մեծ է, որքան մեծ է տարբերությունը Աստծո որդու արյան եւ զոհ լինելի կենդանիների արյան որովհետեւ ուխտը արյունով էր հաստատվում առաջին ուխտը զոհ արվում էր այսինքն կենդանիների արյան էր արվում ուխտը հաստատվում բայց նոր ուխտը դեր Հիսուս Քրիստոսի արյան միջոցով եղավ ինչպես գրված է Մատթեոս 26-ի մեջը, 27 համարը, այս է իմ արյունս նոր ուխտի, որ շատերուն համար գտապվի մեղքերի տողության համար։ Ուրեմն, առաջին ուխտը միջնորդը Մովսեսն էր, եւ զոհերը, որ արվում էին, գենթանիների արյան էր լինում։ Առանց արյունի ուխտը չի հաստատվի, այդպես է գրված։ Բայց նոր ուխտը, որի միջնորդն էր Քրիստոս, իր արյամ, սեպական իր արյամ միջոցով եղավ։ Ուրեմն որքան ավելի տարբեր է առաջին ուխտի եւ վերջին ուխտի միջով։ Եբրայեցիս 8-6-ի մեջ գրված է, բայց հիմա Քրիստոս ալ ավելի գերազանց պաշտոնի մը հասավ, որչափ որ լավագույն խոստումներով հաստատված լավագույն ուխտիմը միջնորդն է ինքը ուրեմն նոր ուխտ որ արվում էր խոստումներով էր լինում առաջին ուխտը հետևյալ խոստումներ ուներ եթե մենք կարդանք ելից գրքի 19-րդ գլխի 5 համարը
Yelits 19 Kartam Aynderitz. Դուք տեսաք ինչ որ երի Եգիպտացված Աստված է ասում եւ ինչ ինչպես ձեզ արձիվի թևերու վրա վերցուցի ու կովս բերի եւ հիմա եթե իրավցնե իմ ձայնիս հնազանդ պիտի ըլլակ ու իմ ուխտս բահեք դուք ինձի սեպական ժողովուրդ պիտի ըլլակ բոլոր ազգերեն Ամեն ազգերեն, վասնսի բոլոր երգիրը իմս է։ Եվ դուք ինձի քահանաներու թագավորություն մի դիլակ Սուրբ Աստ սեպական ժողովուրդ եւ Մովսես այս բոլոր խոսքերը ինչ որ գար ասված լերան վրա եկավ հաղորդեց Իսրայելի ժողովուրդին եւ բոլոր ժողովուրդը միաբերան պատասխանեցին ու ասին դերոջը բոլոր ասած ասածները բիդի ընենք Եվ Մովսես ժողովրդի խոսքերը դերոջը դարձուց։ Եվ դերը ասա Մովսեսի. «Այ ես քեզի թանձր խավարի մեջ կուքան, որպեսզի ժողովուրդը լսե ու քեզի հավիդյան հավատա»։ Մի խոսքով ես կրճատ ասեցի, դեր շատ բաներ կան, եթե մենք շարունակենք 20-րդ գլխի առաջին համարից, այնտեղ դասնաբանյա խոսքերը կան Աստծո, օրենքները կան դասնաբանյա։ Եվ ասված ուխտ է անում, ասում է, եթե դուք հավատարիմ մնաք իմ խոսքիս, ինձի սեպական ժողովուրդ պիտի լինեք, եւ խոստումներ կա, հետեւը շատ խոստումներ կա, սեպական ժողովուրդ պիտի լինի, առանց ասված իրենց պիտի օգնի, եւ երկիրը որպես շարանգություն պիտի դա եւ այլն։ Ուրեմն, մենք տեսանք, Նոր ուխտը ավելի գերազանց եղավ, քան Մովսեսի հետ եղած ուխտը։ Ավելի գերազանց եղավ։ Եբրայեցիս 18-19 համարների մեջ է, այսպես գրված է, Եբրայեցիս 7-րդ գլուխ 18 համարը։ Վասնզի գվգայե սխալդուածի 7-րդ գլուխ 18 համարից մի դիգարտամ քանզի առաջին բացվերը գխափանվի իր դգարությանը ու անշահությանը համար վասնզի օրենքը բամ մգադարյալ չրավ եւ անոր դեղ գմտնե լավագույն հույսմը եւ որ աստված ասեց նոր ուխտ պիտի անեմ Ուրեմն առաջինը մերժեց, որովհետև օրենքը ասում է, որովհետև առաջին ուխտը Մովսեսի միջնորդությամբ եղավ օրենքի շրջանին, որովհետև օրենքը դգարությունով, քանզի առաջին պատվերը գխապան է, որպեսզի իր դգարության ու անշահության համար, վասնզի օրենքը բամ մգադարյալ չրավ, Եվ այն որ անոր դեղը գմտնել լավագույն հույսը, որով Աստծո կմոդենանք։ Ուրեմն օրենքը մամը չրավ։ Ոչ թե օրենքը դգար էր ինքը, անկարող էր Աստծո օրենքը, հա մարդիկ չկարողացան, քանի որ մեղավոր էին, մարդիկ չկարողացան օրենքը բայել եւ ենթարկվել Աստծո խոսքին։ Քանզի առաջին բացվերը գխափանվի իր դգարության, անշահության համար։ Որդև օրենքը բամը գադարյալ չրավ եւ դրա փոխարեն գմտնե լավագույն հույսը այսինքն Քրիստոսով եղած որով Աստծո կմոդենանք Ուզում եմ մի գարտալ համար գարտալ դարձյալ Հռոմեացիս թղթից Հռոմեացիս 8-րդ գլխի 3 եւ 4 համարներն են Վասնզի այն, որ անգարելի էր օրենքին, որովհետև դգար էր մարմնով։ Այն, որ անգարելի էր օրենքին,
որ օրենքը չկարողացավ փրկել կամ գադարյալ անել, որտեվ դգար էր մարմնով, մարդը դգար էր, օրենքը դգար չէր, մարդը դգար էր մարմնով. Աստված իր որդին վերգեց մեղանչական մարմինի նմանությամբ, այսինքն ճիշտ մեր նմանությունը, արդակինից ճիշտ մեր նմանություն ուներ, մարդ էր Հիսուսը. Մարմնի նմանությամբ մեղքի համար եւ դադաբարդեց մեղքը այն մարմնի մեջ, այսինքն իր մարմնի մեջ մեղքը, մեղանչական բնությունը դադաբարդեց, որպեսզի օրենքի արդարությունը գադարվի մեր մեջ, որ մարմնավորապես չենք կալեր, հաբա հոգևորապես։ Ուրեմն Աստված իր որդին վերգեց, որ գնոջ մեջ եղավ, օրենքի տակ մտավ եւ անեծք եղավ մեզ համար, որպեսզի անեծքի տակից դուրս բերի մեզի։ Ինքը մեղանչական մարմնի նմանությունը ուներ, արավ, որպես մարդ, մեր փոխարեն խաչի վրա ելավ եւ մեր մեղքերի բադիժը ինքը գրեց, որպեսզի մենք իրմով նոր մարդ լինենք եւ նոր ուխտի ժառանգորդները դառնանք։ Նոր ուխտը հաստատված է ավելի լավ անփոփոխ խոստումներով։ Ուրեմն ուխտը հաստատված է խոստումներով։ Նոր ուխտը հաստատված է ավելի լավ անփոփոխ խոստումներով։ Ինչի ասում անփոփոխ, որովհետև առաջին ուխտը փոփոխական էր։ Ըստ Աստված, եթե դուք իմ օրենքը սպահեք, իմ խոսքերը սպահեք, եթե դրավ այնտեղ։ Բայց նոր ուխտը հաստատված է անփոփոխ խոստումներով առանց եթեի, եթե չկա։ Մոսեսի հետ եղած ուխտով Աստված ասում է, եթե դուք պահեք, Ելից 15:9, հիմա ինչպես որ գարտացինք, նոր ուխտով Աստված ասում է, ես պիտի անեմ, հին ուխտով իրենք պիտի անեին, մարդիկ պիտի անեին, որ չկարողացան, այսինքն Աստծո օրենքը պահել չկարողացան իրենք, Աստծո ուխտը չկարողացան պահել, եւ հիմա նոր ուխտի ժամանակ Աստված ասում է, ես պիտի անեմ, որպեսզի դուք պահեք։ Հրոմեացիս 8-րդ գլխի 10-12 համարներից կարդամ։ Քանզի այս է այն ուխտը, որ Իսրայելի դանի հետ պիտի ընեմ այն օրերեն հետո, իմ օրենքներս անոնց մտքի մեջ պիտի դնեմ, եւ անոնց սրդի վրա պիտի գրեմ։ Առաջ տասնաբանյան որտեղ գրվեց, քարե դախտակների վրա գրվեց, չէ՞։ Հիմա նոր ուխտի ժամանակ Աստված ասում է, որ այդ քարերեն սիրտը պիտի հանեմ ձեր, հին մարդու սիրտը, եւ նոր սիրտ պիտի դնեմ, եւ ոչ թե քարերեն դախտակների վրա պիտի դնեմ իմ օրենքս, հաբա ձեր սրդի մսեղեն դախտակների վրա պիտի գրեմ։ Աստծո, Աստված իր օրենքները մեր սրդի մեջ պիտի գրի, մեր մտքի մեջ պիտի դնի։ Ինչպես պիտի լինի դա, երբ որ մենք Քրիստոսի գանք, Քրիստոսը ընդունենք, Աստված իր որդվույն հոգին մեր մեջ պիտի դնի։ Մենք Սուրբ Հոգին պիտի առնենք, որպեսզի կարողանանք Աստծո օրենքների մեջ մենք քայլենք։ Եվ ես անոնց Աստված պիտի ելնամ, եւ անոնք ինձի ժողովուրդ պիտի ելնան, նոր ուխտի ժողովուրդը, եւ պիտի չսորվեցնեն ամեն մեկը իր ընկերին, եւ իր ամեն մեկը իր եղբորը ազգելով, թե դերը ճանաչեցիր, ճանաչեցիր, քանզի անոնց բզդիկ է մինչև մեծը, ամենը ինձ պիտի ճանաչեն։ Ուրեմն Սուրբ Հոգին պիտի տանի մեր մեջ Աստված նոր ուխտի ժամանակ, եւ եթե չգա, եթե բահեք, եթե չբահեք, եւ այլն այդպիսի բաներ չգա, դա վերաբերվում է փրկությանը։ Եվ Աստված պիտի անի ամեն բան։ Ես մի ուրիշ համար էլ գարտամ,
եզեգելի մարգարեությունից դեսեք աստված ինչ է ասում։ Ամեն տեսակի բարդականությունները աստված վերցնում է իր վրա։ Որտև մարդը չկարողացավ այդ բոլորը։ Հետևաբար ինչպես պիտի փրկվեր մարդը։ Եզեգել և 36 գլուխ 26 համարը։ Եվ ձեզի նոր սիրտ պիտի դամ, ինչպես հիմա գարտացինք։ Եվ ձեր ներսիդի նոր հոգի պիտի դնեմ, Սուրբ Հոգին։ Եվ ձեր մարմիններեն քարեղեն սիրտը պիտի հանեմ, ու ձեզի մարմնեղեն սիրտ պիտի դամ։ Եվ իմ հոգիս ձեր ներսիդին պիտի դնեմ, Սուրբ Հոգին։ Ու իմ օրենքներուս, իրավունքներուս մեջ պիտի քալեք, պիտի քալեք ու ի գործ դնեք, և ձեր հայրերուն տված երկրիս մեջ պիտի բնակվիք և այլն։ Հետևյալ համարները վերաբերում են հրեաներին։ Ուրեմն նոր ուղտի ժամանակ ամեն բան ինչը ինքը պիտի անի, եթե նկատեցիք, ես պիտի անեմ, ինքը մեր մեջ պիտի անի, նոր կյանք պիտի դնի, նոր սիրտ պիտի դնի, նոր հավատք, համոզում, ընկալություն, ամեն բան ինքը պիտի անի Աստված նոր ուղտի միջոցով, այս բոլորը խոստումներ են, որ Քրիստոսով պիտի արվի։ Եթե ոչ, մարդը ինքը իրենից անհնարին է, Աստված դրսից եթե գործի, մարդը պիտի չփոխվի։ Ամեն բան մարդու ներսը պիտի կատարվի իր հոգիի միջոցով։ Դրա համար էլ շատ կարևոր է, որ եթե մեկը քրիստոնյա է ուզում գոչվել, ինքը պետք է նախ Հիսուսին պետք է ընդունի, ինքը պետք է ընդունի, որ ինքը մեղավոր է, Հիսուսին պետք է ընդունի որպես իրեն միջնորդը, փոխանորդը, և այդ Հիսուսի հոգին իր մեջ ամեն բան պիտի անի։ Ինչու համար աշակերտները 3 տարի Հիսուսի հետ շրջում էին և դեռ չկարողացան սովորել, և Հիսուս ասաց, դուք էլ չեք հասկանում դեռ, որտեղ Սուրբ Հոգին չէին ստացել։ Եվ Հիսուս ասեց, երբ որ Սուրբ Հոգին, Մխիթարիչ Հոգին գա, ինքը ամեն բան ձեզ պիտի բացատրի, գալիքները պիտի բացատրի ձեզի, ամեն բան պիտի ասի, ինչպես որ տեսնում ենք հիմա, ամեն բան անում է Աստված իր Սուրբ Հոգիի միջոցով։ Եվ հիմա որ դուք եկել այստեղ նստել եք, էլի Սուրբ Հոգիի գործն է։ Ուրեմն հին ուղտը փոփոխական էր, ասենք, ասեցինք, բայց նոր ուղտը անփոփոխ է իր խոստումներով, ամեն ինչով։ Մովսեսի հետ եղած ուղտը հնազանդությունը վախի տակ զսպված էր, վախի տակ։ Եբրայեցիս 2:2-ը, եթե գարտանք, այնտեղ տեսնենք ինչ է գրված։ Վասնզի, եթե այն խոսքը, որ հրեշտակներուն ձերքով զրուցվեցավ, հաստատուն եղավ, և ամեն հանցավորություն ու աննազանդություն արտար հատոցում արավ։ Եվ դարձյալ 12 գլուխը Եբրայեցի տղտի, 12-ի 25 համարից կարդամ։ Զգուշացեք, չլա որ մերժեք զանիգա, որ ձեզի գխոսի։ Վասնզի, եթե անոնք երկրի վրա Աստծո պատգամները խոսողը մերժելով չազատեցան, որչափ ավելի մենք, եթե երկինքին խոսող են, երես դարձնենք, որ ու ձայնը այն ժամանակ երկիրը շարժեց, և հիմա խոստացել է, ուղղակի Աստված ասում է, նորից պիտի շարժեմ, որպեսզի մենք անշարժ թագավորությունը առնենք։ Ուրեմն
Մովսեսի հետ եղած ուխտի հնազանդությունը վախի դա կզսպված էր։ Իսկ նոր ուխտի ուխտով եղած հնազանդությունը ինչպես է վախի ազդեցության դա չէ։ Հոժար սրդով ու մտքով, որտև ուտի դասը Եբրայեցիս, Եբրայեցիս թղթի մեջ շատ կա գրված խորհուրդներ կան ուխտի մասին։ Դասամարի մեջ ասում է, «Կանզի այս է այն ուխտը, որ Իսրայելի դանը հետ պիտի ենեմ, այն օրերին ետքը դերը իմ, ասավ, իմ օրենքներս անոնց մտքի մեջ պիտի դնեմ, անոնց սրդի վրա պիտի գրեմ, որպեսի հեշտությամբ իրենք կարողանան անեն»։ Հետո հին ուխտի ժամանակ հրյաներին գարտացվեց, արագ բանը Մովսեսը գարտաց ուխտի գիրքը, և նրանք ասեցին, մենք Աստծո խոսքը պիտի անենք, պիտի պահենք։ Վստահ չեք, որ իրենք տեղյակ չէին ինչի մասին են խոսում, որտև եթե հասկանային, իրենք պիտի չասեին, մենք կպահենք Աստծո խոսքը, և տեսնանք, որ չկարողացան պահել, Աստված էլ ասաց, ժամանակ պիտի գա, նոր ուխտ պիտի անեն։ Եվ ուխտի պայմանները, խոսքերը ամենը ոչ թե դրսից, ներսից, մարդու սրտի մեջ պիտի դներ, որպեսի գադարվեր։ Եվ դուք այդ բախտավոր անձնավորություններն եք, որոնք բադահեցիք նոր ուխտի ժամանակ, նոր ուխտի շրջանին, և Աստծո այցելությունը վայելում եք, բարք իրեն։ Ուրեմն, նոր ուխտի ուխտով եղած հնազանդությունը հոժար սրդով և մտքով պիտի լիներ։ Մենք մի համար գարտում ենք երկրորդ Կորինթացիս 5-րդ գլխի 14 համարի մեջ, որտեղ գրված է, որ Քրիստոսի սերը մեզ կստիպե։ Քրիստոսի սերը մեզ ստիպում է, եթե մեկը ամենի համար մերավ, ամենը մերան։ Ամենի համար մերավ, որպեսի գենթանի եղողները ալ իրենց անձերուն գենթանի չլնան, հապա անոր համար, որ մերավ և հարություն առավ։ Եվ ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծվածություն է, նոր ուխտի մասնակցող մեկն է, նոր ստեղծվածություն է, հիները անցան և ամեն բան նոր եղավ։ Ուրեմն, Քրիստոսի սերը մեզ ստիպում է, որ մենք սիրով հնազանդենք, բռնի չի, օրենքի ստիպման դակ չի, եթե այդպես լիներ, ով պիտի կարողանար, ոչ մեկը, փորձը արդեն 1500 տարվա մեջ կատարվեց, դրա համար էլ Աստված նոր ուխտ արեց։ Նոր ուխտը ապահովում է հավատացյալի անձնական հարաբերությունը Տերոջ հետ։ Հիմա հին ուխտի ժամանակ նույն հարաբերությունը չկար Աստծո հետ։ Եվ ոնց էին աղոտում, ինչպես էին աղոտում հրյաները, ով Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը, այդպես էին աղոտում։ Իրենք որևէ հաղորդակցություն չունեին, հայր և որդի հարաբերություն, այդ հասկացողությունը չկար։ Եվ ընդհանրապես աշխարհի մեջ որքան գրոնքներ կան, որոնք թվում է թե Աստվածաբաշտ են, որևէ կենսական հաղորդություն չկա Աստծո հետ։ Քորանը եթե գարտակ, գտեսնեք, որ այնտեղ հայր և որդի հասկացողություն չկա այնտեղ։ Աստված միշտ էլ դուրսն է, դուրս է, հերու է իրենցից։ Բայց նոր ուխտի ժամանակ այդպես չէ։ Նոր ուխտը ապահովում է հավատացյալի անձնական հարաբերությունը Աստծո հետ։ Մի համար գարտամ ձեզի Ելից 20-րդ գլխից։ Ելից 20-րդ գլխից կարդամ, տեսեք այնտեղ ինչ են ասում։ Ելից 20-ի 19 համարը։ Եվ ասեցին Մովսեսին, դու խոսե մեզի հետ, ու մտիկ գնենք,
բայց Աստված թող չխոսի մեզի։ Որպեսի չմեռնենք։ Վախենում էին, որ Աստված իրենց հետ եթե խոսեր, պիտի մեռնեին։ Ուրեմն միշտ անպայման Մովսեսին էին առաջ բերում, և ասում էին, քու Աստուծույթ մեզ համար աղոտ կարա, գարձես այդ Աստվածը, որ իրենց ազատագրել էր Եգիպտոսից, գարձես իրենց Աստվածը չլիներ։ Բայց նոր ուխտի ժամանակ այդպես է, չէ, այդպես չէ։ Մենք արդեն հայր և որդի հարաբերություն ունենք շնորհիվ նոր ուխտի։ Եվ Հիսուս ինչ սովորացրեց մեզի, ասեց, այսպես աղոթեք, հայր մեր, որ երկինքն ես, հայր մեր, Աստված մեր հայրն է, ինչպես որ Հիսուսի հայրն էր երկրի վրա, նույնպես էլ մեր հայրն է Աստված, և մենք այդ հարաբերությունը հայր և որդի հարաբերությունը ունենք։ Հրյաները Եբրայցից 12-ը գարտամ, Եբրայցից 12-ը և 18 համարը, Վասնզի դուք մոտեցած չեք շոշափելի լերան, որ գրագով գվարեր, ոչ ալ մեգին և խավարին ու մարիգին, և փողին հնչվելուն խոսկերուն ձայնին, զոր լսողները, աղաչեցին մեի մնալ այն խոսքը չսվի իրենց, վասնզի չեին գրնար դիմանալ, չեին գրնար դանիլ այն հրամանը, թե գազան մնալ, եթե լերան դպչի, միտի քարգոցվի, և այնպես ահագին էր այն երևույթը, որ Մովսես ասավ, սաստիկ կվախնամ ու գդողամ, այս ծինալերան վրա, ահավոր էր Աստծո երևույթը, ձայնը և այլն, վախի մեջ էին իրեն։ Բայց մենք այդպես չէ, Փառք Տիրոջը, մենք Հռոմեացիս 8:4-ը գարտամ, վասնզի որոնք, որ Աստծո հոգիովը գարաշնորթվին, անոնք Աստծո որդիներ են, քանզի դուք ծարայության հոգին չարիք կրգին վախնալու, հապա որդեգրության հոգին արիք, որ անով կգանչեք Աբա հայր, նույն ինքը հոգին, Սուրբ հոգին, գվգայե, վգայություն կուտա մեր հոգիին հետ, մեր մեջ, թե մենք Աստծո որդիներ ենք, և եթե որդիներ, ուրեմն ժառանգներ ենք, Աստծո ժառանգներ ու Քրիստոսի ժառանգագիցներ։ Մենք Աստծո որդիներ ենք և Քրիստոսի ժառանգագիցներն ենք, և Աստծո որդվույն Հիսուս Քրիստոսի հոգին, որդեգրության հոգին մեր մեջն է, ինքն է մեզ սովորեցնում, ինքն է մեզ աղոթել դալիս, ամեն բան ինքն է անում։ Գալատացիս թղթից կարդամ, 4-րդ գլուխ, 4-6 համարները, տեսնենք ինչ կա այնտեղ, Գալատացիս 4-րդ գլուխ, բայց երբ ժամանակը լեցվեցավ, Ղրգեց Աստված իր որդին, որ գնոջ մե եղավ ու օրենքի տակ մտավ, որպեսզի օրենքի տակ եղողները փրկե, որպեսզի մենք որդեգրությունը ընդունենք, և որովհետև դուք որդիներ եք, Աստված իր որդվին հոգին ձեր սիրտերուն մեջ է ղրգեց, որ գաղաղագե Աբա հայր, այսինքն մեծ հայր, Աստված Աբա հայր է մեզ, մեծ հայր է։ Ուստի այլ զարաչես ասում է,
ama որդի, արտադրող ժառանգը Քրիստոսով։ Գեղեցիկ խոստումներ են սրանք ամենը, և Հովանու ավետարանի 6-րդ գլխի 45 համարը գարտամ, վեցերորդ գլուխ և 47 համարը. Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, թե այն, որ ինձի գահավադա, հավիտենական կյանք ունի, նոր ուղտի խոստումն է, այն, որ ինձի գահավադա, ասեց Հիսուս, հավիտենական կյանք ունի, խոստում, կարող է չգադարվի այս խոսքը, ուրեմն, ասենք, եթե ոչ ասենք, ասենք ուրեմն Սադախոս է Հիսուս, կավլեցի, ասված սուտ չի գարող խոսել, այն որ ինձի գավադա, ուրեմ դուք հավիտենական կյանք ունեք, դուք պատկերացնում եք ինչի եք կանչված, պատկերացնում ենք մենք ինչին ենք կանչված, հավիտենական կյանք, ոչ մեկ տարի, ոչ 100 տարի, ոչ 1000 տարի, հավիտենական կյանք. Եվ Հիսուս 2000 տարի է երգին կնաց, և նույն մատմենով հետ պիտի գա 2000 տարի հետո։ Նոր ուղտով մեղքը ամբողջությամբ չի հիշում, մեղքը չի հիշում, նոր ուղտով. Եբրայցին 8:12-ը Վասնզի ես անոնց ամենը ես անոնց անիրավություններում ներող պիտի ելնամ և անոնց մեղքերը ու անորոնությունները ալ պիտի չհիշեմ, ասված մեր մեղքերը չի հիշելու։ Ոչ թե որ մենք մեղքեր չունենք, մենք ունենք, մեղք ասած բանը գա, բայց ամենը Քրիստոսի քավության տակ չի տեսնում Աստված, բայց այս չի նշանակում, որ մենք մեղք պիտի գործենք, բայց մենք մեղք ունենալու համար, եթե մեղք ունենք մենք, ոչ թե եթե ունենք, մեղք ունենք, մենք փրկության չենք հասնի, բայց Աստված փրկվելու համար մեր մեղքերը և անորոնությունները չի հիշում ինքը, բայց մեր մեղքերը և սխալները մենք պիտի հիշենք և մեղայի պիտի գանք Աստծո առջև, այդ տարբերությունը այդ է։ Քրիստոս բոլորը իր արավ ամենը, Հովանու առաքյալ իր թղթի մեջ գրում է, որդիակներ, այս բաները գրում եմ, որպեսի մեղ չգործեք, բայց եթե մեկը մեղ գործելու ըլլա, որ գործում ենք, Աստծո մոտ Հիսուս Քրիստոս արդարը գա, և նա մեր մեղքերին քավություն է։ Հիմա ասված, երբ որ հին գդագարանի ժամանակ, ինչ էր լինում, սխալներ էին անում, մեղքեր էին գործում, չէ, հատուկ օրենքներ գար մեղքի համար, ինչ պիտի աներ, ասենք ոչխարմը պիտի բերեր, կամ այցմը պիտի բերեր, իր մեղքի համար քավություն պիտի լիներ, և քանի որ մեղքերը, սխալները միշտ էլ գային, հա էլ գային, իրենք անդատ անասուն պիտի բերեին, և զոհ պիտի անեին, կամ եթե մեկ աղքատ լիներ, աղավնի պիտի բերեին, որ զոհ արվեր, մի խոսքով արյուն պիտի թափվեր, այդ էր օրենքը, բայց Աստված ասում է, որ ես ձանձրացել եմ, ասում է, ձեր զոհերի արյունը էլ չեմ ուզում, այդ օրենքը չէր դրել Աստված, որ նրանք մեղ գործեն ու այդ անասունները զոհեն, Աստծո ուզածը այդ չէր, բայց պայման էր, եթե մեկը մեղ գործեր, մեղից ազատվելու միակ միջոցը
արյունը, արյան թափվելն էր, որը խորհրդանշում էր հետագային Հիսուսի արյունը, որ մեզ ամեն մեղքից պիտի սրբեր։ Ուրեմն նրանք պիտի աշխատեին, որ սխալներ, մեղքեր վանչանեին։ Այդ էր ուզում Աստված։ Բայց նրանք չկարողացան։ Ուրեմն ուխտը ամենևին չի հիշվում։ Գարտանք Եբրայցի 4-րդ գլուխ 14 համարը, 4-րդ գլուխ 14 համարը։ Արդմենք, որ մեծ քահանայապետ մը ունինք, երկինքը անցած, Հիսուսը, Աստծո որդին, ամուր բռնենք մեր դավանությունը։ Քանզի ոչ թե այնպիսի քահանայապետ մը ունինք, որ կարող չլա մեր դգարություններուն գարագիցը լալ, հապա ինքը ամեն կերպ փորձը արած է մեզի նման, բայց առանց մեղքի։ Քրիստոս երկրի վրա ապրեց սովորական մարդկանց նման, մարդիկ ինչպիսի բաների միջով են ասում, չէ՞, ամեն տեսակ սխալներ, բաներ, մեղքեր եւ այլն, ինքը այդ բոլորը, բոլորին դեսավ, անձնապես ինքը դեսավ այդ բոլորը, թե մարդիկ ինչ բաների մեջից են ասում, ինքը գիտի, դու ինչ փորձություն ունես, ինքը գիտի այդ փորձությունը, որտեղ երկրի վրա ապրեց քո նման։ Եվ դրա համար էլ ինքը ոչ թե այնպեսի քահանայապետ մի ունենք, որ կարող չլա մեր դգարություններուն գարագիցը լալ, ինքը ամեն կերպ փորձը արած է մեզի նման, բայց առանց մեղքի։ Ուստի ալ համարձակությունով մոտենանք շնորհադատորի առջև, որպեսզի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք բետ եղած Աստծո մեզի օգնելու։ Նոր ուխտով խոստացված հանգիստ, ավարտված հավիտենական փրկության վրա, նոր ուխտով խոստացված հանգիստ մեզի, ավարտված Քրիստոսով, ավարտված փրկության հիման վրա։ Եվ Հիսուս ասեց, այս է իմ արյունս, որ մեղքերի համար կթափվի, ինչպես մի քիչ առաջ կարդացի։ Առաջին Կորինթացից, Եբրայեցիս 9:15-18-ը կարդամ դարձյալ, Եբրայեցիս 9 և 15-18-ը։ Այսօր համար ինքը նոր ուխտի միջնորդն է, որպեսզի իր մահը առաջին ուխտի ժամանակ գործված հանցանքներում քավության համար եղած ըլալով, հրավիրվածները հավիտենական ժառանգության խոստմունքը առնեն։ Այս վերաբերվում է հրյաներին։ Քանզի ուր գդակ մը ըլլա, հարգ է, որ գդակը հնողի մահը մեջ մտնե, վասնզի գդակը մերնելուց հետո միայն վավերացված կլինի։ Բնավ վավերականություն չունենար, քանի որ գդակը նողը ողջ է։ Ուրեմն այս երկու համարների մեջը Քրիստոսի խաչելությունը գա։ Բայց շատ կարևոր բան է, շատ կարևոր բան է, Հիսուս միայն չմերավ մեր մեղքերի թողության համար, Հիսուս մեզ համար մերավ խաչի վրա, որպեսի նոր ուխտի միջոցով մեզի դրված խոստումները գադարի, վավերացնի։ Այդ նույն չապ և ավելի կարևոր էր, այդ մեր գարտացած տեղը այդ էր ասում։ Նախ վերևից նորից կարդամ, այսօր համար Հիսուս նոր ուխտի միջնորդն է, ինչպես որ այստեղ գարտացի սկզբից, բայց հիմա Հիսուս ալ ավելի գերազանց պաշտոնի մահասալ,
Որչափ որ լավագույն խոստումներով հաստատված լավագույն ուխտի միջնորդ է։ Ինքը նոր ուխտի միջնորդ է Հիսուս։ Որպեսզի իր մահը առաջի ուխտի ժամանակ գործված հանցանքներուն քաղության համար եղած լինի։ Երբեմն մարդիկ ասում են, չգիտեն, ասում են, այն ուխտի ժամանակ ինչպես փրկվեցին մարդիկ, օրենքով ասում են, օրենքով կարողացավ փրկվել։ Ուրեմն օրենք հին ուխտի ժամանակ էլ, նոր ուխտի ժամանակ էլ, երկուսն էլ հավասարապես Քրիստոսի խաչելությամբ փրկվեցին։ Հին ուխտի հավատացյալները նայում էին Քրիստոսի խաչին։ Իսկ մենք արդեն գադարված դեպքին ենք նայում։ Իր մահը առաջի ուխտի ժամանակ գործված հանցանքներուն քավության համար եղած լինելով, հրավիրվածները մի քիչ առաջ եղբայրս կարդաց հարսանիքի բանը, պահաներ, և հսա ամեն բան պատրաստ է, գնացեք ասեք, հրավիրվածները հարսանիքի թողան։ Նրանք հրյաներն էին հրավիրված, որպեսզի հրավիրվածները հավիտենական ժառանգության խոստմունքը առնեն։ Հրավիրվածը իմ այդ չեգան, այն մեկը իր գործին գնաց, չեգան։ Եվ հարսանիքի դերը ինչ ասեց, ելեք փողոցները, հրավրակները, ում որ գտնեք, ստիպեք, որ մտնեն։ Այդպես եղավ, որ հրեական դնդեսությունը գանգարավ 70 թվից հետո, և հեթանոս աշխարը սկսեց ընդգրկվել եկեղեցիի մեջը, ամեն տեսակը։ Հավիտենական Հիսուսը մերավ, որպեսզի հավիտենական ժառանգության, ասին խոստմունքի, հին ուխտի խոստմունքի ինչ էր խոստացել, էդի պիտի առնեին, Հիսուս պետք է որ մերներ, ժառանգության խոստմունքը առնեն։ Որովհետև առակյալը բացատրում է, քանի որ գդակը ինչ է, ուխտ է, չէ՞։ Ուրեմն ինչ է ուխտը, դաշինք է, ուխտը դաշինք է, համաձայնություն է, խոստում է, ժառանգություն է, գդակ է, դրա համար ասում ենք հին գդակարան, նոր գդակարան, այսինքն հին գդակը, նոր գդակը, նոր հին խոստումը, նոր խոստումը, նոր ուխտը, հին ուխտը, այսպես։ Ուրեմն քանի որ ուր գդակը, գդակը ըլլա, հարգ է որ գդակը անողը, անողի մահը մեջ մտնե։ Բնավ վավերականություն չունենար, ասում է առաքյալը, մինչև որ գդակ անողը չմեռնի։ Ուրեմն ով խոստացավ մեզի գդակը, մի քիչ առաջ կարդացի, որ Հիսուս ասեց, այն որ ինձի կհավատա, հավիտյան բերի չմեռնի, կամ հավիտենական կյանք ունի, կամ Խազար ասեց, գերեզմանի մոտ ասեց, այն որ ինձի կհավատա, թե մեռնի պիտի ապրի։ Սա նոր ուխտի խոստումն է, ով խոստացավ սա, Աստված խոստացավ մեզի, Աստված խոստացավ։ Եվ ուրեմն պետք է որ Աստված մեռներ, եւ ինչպես պիտի մեռնի Աստված, եւ դրա համար մարդ եղավ ինքը, ինքը մեռավ, թե իր արյան մեղքերի թողություն եղավ մեզի, եւ թե իր մահով վավերացրեց ինչ որ մեզի խոստացել է։ Կարողացա բացատրել, չգիտեմ, Պարկ Աստծո, որ խելացի եք, դուք հասկացաք։ Հիմա ուրիշ մի բան էլ գա, ուրիշ մի բան էլ գա, Աստված, որ խոստացավ, երդումով խոստացավ, երդում արեց Աստված։ Փոքր ժամանակ մենք ինչ էինք ասում, երբ մի բան ուզում էինք հավատացնել, ասում ենք հորս արև, չէ, յանի մեր խոսքը հաստատելու համար ավելի, հորս արև։ Աստված կարծես հորս արև արեց, որպեսզի մենք հավատանք իր խոսքին։
ինչ աստիճանի էլ։ Եթե գարտանք Եբրայցիս 6-րդ գլխի 4 համարը, Վասնզի, երբ Աստված Աբրահամին հոստմունք հրավ, որպեսի իր իլմեն մեծը չկար, որ անոր վրա երդումն էր, իր անձի վրա երդում հրավ Աստված։ Եվ ասավ, այո, օրտնելով պիտի օրտնեմ քեզ ու շատ ծնելով պիտի շատ ծնեմ քեզ, որպեսի Աբրահամը հավատա այդ բանին։ Եվ այսպես համբերելով Աբրահամը խոստմունքի ասավ, քանզի մարդիկ իրենց մեծի վրա երդում գնեն, ու անոնց բոլոր հագարավության հաստատ վճիր դվողը երդումն է, որով Աստված իր խորհրդի անփոփոխ լինելը, այսինքն իր խոստումների անփոփոխ լինելը, էլ ավելի ցույց տալ ուզելով, խոստմունքի ժառանգավորներն էլ դուք եք, մենք ենք, երդումը մեծ ծկեց, որ գոնե հավատանք էլի, չկասկածենք, որպեսզի երկու անփոփոխելի բաներով, որոնք են երկու անփոփոխելի բաները, մեկը խոստումը, մյուսը երդումը, անգարելի է Աստծո սուրց զրուցել, հաստատուն մխիթարություն ունենանք մենք։ Պատկերացնում եք, նոր ուղտի խոստումները մեզի, եթե ինձի գավադակ, թե մերնիկ պիտի ապրեք, և երդվում Աստված, որ դրա համար այդպես պիտի լինի, որ մեզի մենք հավատանք։ Այս աստիճան զոհողություն Աստծո կողմից։ Լավ, ես էլ չեմ երկարացնում, թերևս ուրիշ անգամ առիթ կլինի, մի քիչ դարձյալ կխոսեմ այս ուխտի մասին։ Հիմա այսքանը, Աստված օրհնի ամենասեն, ամեն։